Parates. Ay sor tasne yere kazroinna yes bazar kisantinne. Ay sor men kusenk. Etzedi կարևորագույն ֆունկցիաներից մեկի մասին, որը գտնվում է Dan-ի հրամանային մենյուի պրոգնոզ բաժնի պատբոր պարամետր բաժն։ Այդ բաժնը իրենից ինչ է ներկայացնում։ Ենթադրենք մենք աշխատում ենք ինչ-որ կազմակերպությունում, որտեղ ամսական կտրվածքով մեզ տրվում է որոշակի գումարի սահման, օրինակ 60,000 կամ 60,000 220 դրամ, ու պարտադրվում է, ոչ թե պարտադրվում է, այլ ակնկալվում է, որպեսզի մենք ամբողջ շաբաթվա ընթացքում, ամբողջ ամսվա ընթացքում ամեն մի բոլոր շաբաթները իրար հետ վերցրած, այսինքն 4 շաբաթը իրար հետ վերցրած, մեր առևտրից կամ մեր վաճառքից ստանանք ընդհանուր այսքան գումար։ Օրինակ, նշանակենք X անուններ, օրինակ A1, A2, A3, A4, սրանք մեր շաբաթներն են։ Հաջորդիվ գրում ենք, որ օրինակ A1-ում առաջին շաբաթում մենք կատարենք 8542 դրամի առևտուր։ Այնուհետև երկրորդ շաբաթում մենք կատարենք 2450 դրամի առևտուր։ Մյուս երրորդ շաբաթում մենք կատարենք 1532 դրամի առևտուր։ Հիմա մեզ անհրաժեշտ է, որպեսզի հասկանանք, թե ինչքան մնացորդը մնացել, այսինքն ինչքան պետք է աշխատենք, որ ստանանք 62220։ Դրա համար մենք կատարում ենք հետևյալ գործողությունը, կանգնում ենք հետևյալ դաշտում, այնուհետև մտնում ենք գլավնի հրամանային մենյուն, որից հետո ընտրում ենք գումար կոչակը, ընտրելուց անմիջապես հետո ընտրում ենք այն ինտերվալը, որի գումարը մեզ անհրաժեշտ է, այսինքն A1 դաշտի պարունակությունը, այսինքն D5-րդ դաշտից մինչև G5-րդ դաշտի պարունակությունը, և սեղում ենք Ctrl Enter հաստատելու համար, որ ստանանք այս տողի գումարը, որից հետո կանգնում ենք A4 ամսվա տակի վանդակի վրա դատարան դաշտում, մտնում ենք Dan-ի, որից հետո մտնում ենք Analyze Stochastic Prognose Parameter բաժին, որից հետո մենք այստեղ առաջին դաշտով նշում ենք հիմնական գումարային դաշտը, այսինքն այս տողի գումարային արժեքը, որը մեր կողմից 12524, կանգնում ենք դաշտի վրա, արդեն ուստանովկը վերջերկի բաժնում ցույց է տալիս ոչ թե արժեքը, այլ ցույց է տալիս տվյալ արժեքը պարունակող հասցեն, F7 հասցեն, որից հետո значений դաշտում նշում ենք մեր ակնկալած գումարը, այսինքն թե վերջնական ինչքան գումար պետք է լինի, օրինակ A4 բաժնում ինչքան գումար մենք պետք է ստանանք, որ ընդհանուր գումարը հավասար լինի 62200-ին։ Այստեղ մենք նշում ենք ակնկալվող վերջնական կինը 62220, որից հետո izmenenii yachey, значений yachey-ka բաժինը տեղադրում ենք G5 վանդակում, դատար վանդակում, որպեսզի ստեղից կատարվող գործողությունների փոփոխությունը մեզ ստեղ ցույց տա, թե ստեղ մենք ինչքան գումար պետք է տվյալ ամսում վաճառենք, ապրանք, որ ստեղ ինչ-որ գումար ձևավորվի, ստեղում ենք OK, հիմա համակարգը հաշվում է, թե մենք ինչքան գումար պետք է տվյալ համակարգում վաճառենք, ապրանք, որպեսզի
մեր այս գումարային արժեքները լինի հավասար։ Լինի որպեսզի մենք տվյալ դաշտում համարենք, որ մեր ամսվա պլանը կատարված է եւ սեղմում ենք օքեյ։ Ստանում ենք, որ այս տվյալ դաշտի գումարվի, օրինակ 49,656 դրամի մենք պետք է առևտուր կատարենք, որպեսզի ունենանք մեր հիմնական պլանը, որ մեր վրա դրած, որ մենք կարանք հետևյալ նորից քայլերի հաջորդականությամբ տնենք, օրինակ նորից կատարենք, կա 1, կա 2, կա 3, կա 4, օրինակ կվարտալներով, ստեղ գրում ենք օրինակ 12, 52, 62, մեր ընդհանուր ծավալը պետք է լինի օրինակ 150, այսինքն 150 դրամ ենթադրենք պետք է լինի վերջին իտոգային, մեր պլանը 150 դրամ ենթադրենք։ Հիմա մենք պետք է տեսնենք, կա 4 վանդակում ինչքան գումար տնենք, որպեսզի մենք ստանանք 150 արժեք։ Դրա համար կանգնում ենք ազատ դաշտում, բնում ենք գլավնի հրամանային մենյու, գումար, գումարում ենք կա 1-ից մինչև կա 4 այս տողին վերագրող դաշտերը, այսինքն դեսյան 11-րդ տողից մինչև շիսյան 11-րդ տողը, եւ ստեղնաշարի սեղմենք Ctrl Enter կոչակը, ստանում ենք 126։ Հիմա կանգնում ենք կա 4 վանդակում այստեղ, մտնում ենք տանը բաժինը, այնուհետև անալիզ շտոյեսնի բաժինը, ընտրում ենք պատվոր պարամետրով, որից հետո առաջին տողով ուստանովկա վ յաչիկը նշում ենք այն գումարը, որ մենք գումարային արժեքով ըստ այս տողի ստացինք, օրինակ 126-ի արժան եւ 13, որից հետո նշում ենք, թե մեր ակնկալվող գումարը, նախատեսված վերջնական գումարը ինչքան պետք է լինի, օրինակ այս 150-ը, գրում ենք 150, որից հետո ինքը կատարելու է հաշվարկ։ Հիմա որպեսզի այդ հաշվարկը ներմուծի համապատասխան վանդակում, մենք տվյալ դաշտում կանգնում ենք, սեղմում ենք G11 վանդակի վրա, սեղմեցինք ու սեղմում ենք OK, ինքը սկսում է հաշվարկել, թե կա 4 վանդակում ինչքան հենա պետք է առևտուր անենք, կամ ինչ-որ առևտուր գործողություն պետք է կատարենք, որ որպեսզի մենք հասնենք մեր պլանի վերջնական կատարմանը, որ ստանանք 150 ենթադրենք դրա։ Սրանով այսքանը։